Բագրատ Սրբազանի գլխավորած Տավուշահանուն հայրենիքի քայլերթը այսօր մայիսի 9-ին կհասնի Երևան, որտեղ էլ ժամը 16-ին նախատեսված է մեծ հանրահավաք։ Star News-ը ներկայացրել է այն բոլոր հայտնիներին, ովքեր իրենց աջակցությունն են հայտնել նախաձեռնությանը, ոմանք գրառումների ու հրապարակումների տեսքով մյուսները երթին անմիջական մասնակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած հայտնիները նույնպես ակտիվ էին այս առումով ու պարբերաբար արձագանքում էին Հայաստանում ծավալվող իրադարձությունների, Եվրոպայի և ԱՄՆ-ի 11 երկրների հայ համայնքները ցույցեր և երթեր կանցկացնեն՝ ի պաշտպանություն Տավուշում սահմանազատման և Ադրբեջանին մի շարք տարածքների հանձնման դեմ պայքարող հայաստանյան ցուցարարների։ Սփյուռքն աջակցում է Տավուշի պաշտպանության շարժմանը, ասվում է համաեվրոպական մոբիլիզացիայի մասին ուղերձում։ Տավուշը հանուն հայրենիքի շարժմանն աջակցող ցույցեր կանցկացվեն նաև Վաշինգտոնում, Բոստոնում, Դետրոյթում, Չիկագոյում, Ուեթերթաունում, Նյու Յորքում և Նյու Ջերսիում։ Միացյալ Նահանգներում բնակվող հայտնիներից ցույցերին մասնակցում են Գայանե Ասլամազյանը, Անդրեն Կինն ու քույրը, Արաղ Ազարյանն ու ուրիշներ։ Երթին է միացել նաև դերասանուհի Ագնեսա Շահնազարյանը, ով այս շրջան նում գտնվում է օվկիանոսից այն կողմ։ Ցուն առաջնորդ է մեզ, որբեսի արտարության քու ճամփաներդ քալենք եւ քու որմությամբը խաղությամբ հասնինք կյանքի եւ բրգության նավանքիստը։ Սիրելի ներկաներ, այսօր մենք հավաքված ենք այստեղ ոչ թե սովորական առումով պրոտեստ մանելու։ Այսօր եթե պրոտեստի համար հավաքված ենք այստեղ, կնշանակե, որ մեր ժամանակը կգործընցնենք։ Այսօր մենք հավաքված ենք ուխտը գադարելու։ Ուխտը մենք մեր անձին հետ առաջին հերթին, եւ երկրորդ ուխտը իրարու նկատմամբ, որպես հայ ժողովուրդ։ Այսօր կգադարենք այն ուխտը ամուր մնալու մեր հավատարմությանը մեջ, հանդեպ մեր ազգային արժեքներուն։ Եվ այդ արժեքներում մեջ չին առ միմյան լեզուն եւ մշակույթը։ Երբևիցե չեմ հիշում ժամանակ, որ այսքան պարակտված ենք եղել Սփյուռքով, Հայաստանով եւ Արցախով։ Ես հույսով եմ, որ վերջապես եկել է այն պահը, որ մենք իսկապես պետք է կանգնենք, Աստծո կանչով պետք է կանգնենք եւ վերացնենք այս ամեն ինչը։ Այս զազրախոսությունները, բամբասանքները, այս ամեն ինչը, ես հասկանում եմ, որ շատերի համար այդ սուտ բամբասանքները հաճելի է լսել, բայց հոգևոր մարդկանց համար հաճո չի այդ ամեն ինչը։ Մենք ամրոցը կերտեցինք, պատմությունը մեր երկրին, մեր սուրբ արյան մենք սերտեցինք, դու բերտեսանարի բացում սայ բազարի մեզանում, մասում դու մեր լույս հայրենիք երկիր հայրենյակ, լիարժեք անջատվել չի ստացվում, արդեն չեմ հիշում որ օրն է, Լոս Անջելեսում չեմ, դուրս եմ եկել Իսպանիայում եմ, Եվրոպայում եմ, անընդհատ նայում եմ, ինչ-որ գեղատեսիեր, ինչ-որ սիրուն վայրեր եմ այցելում, լիարժեք անջատվել չի ստացվում, ուշք ու միտքս անընդհատ Հայաստանում է, ու վստահ եմ իմ նման յուրաքանչյուր հայ, ով ապրում է դրսում, ով ապրում է, ու կապ չունի որտեղ ապրում, կապ չունի ինչով զբաղվում, Հայաստանում այս պահին, թե ուղղակի իր քաղաքում աշխատում է, սովորում է, չգիտեմ, էլի հայացքները սևեռված է դեպի Հայաստան, ու բոլորս երևի թե հասկանում ենք, չէ՞, որ սա երևի թե շատ կարևոր պահ է։ Հրապարակում մարդիկ ավելանում են, այստեղ որևէ քաղաքական ուժ չի ուղղորդում եւ որևէ քաղաքական ուժի հանրահավաք չի, ելույթներ չկան, ուղղակի մարդկանց հիմնական մասը գալիս է, որովհետեւ այս խայտառակ իրավիճակի չի կարողանում համակերպի ու չի կարողանում տանը մնա, տանը նստի, որովհետեւ իրականում մենք հասկանում ենք, չէ, ինչ իրավիճակում ենք հայտնվել։ Մի մասը պահանջում է լիդեր, մի մասը եկել է, որովհետև ուզում է հասկանա, թե ինչ է սպասում Արցախում ապրող իր քույրերի ու եղբայրների հետ,
մի մասը եկել է, որովհետև ընկերներ ունի Արցախցի, մի մասը եկել է, որովհետև մի խոսքով չգիտեմ, եկել են, մարդիկ գալիս են, որովհետև մարդիկ անելանելի կացության մեջ են, ու սենց անելանելի իրավիճակ, երևի թե որևէ հայ իր կյանքում չի եղել։ Ժողովրդին հրապարակում եմ, որ էլի 865,000-րդ անգամ հասկանում եմ մի ճշմարտություն. Անտարբերությունը հայկական բնավորության գիծա դարձել, սովորությունա դարձել, սովորությունն էլ դարձել է բնավորություն, իսկ բնավորությունը ճակատագիր։ Մենք երևի թե աշխարի ամենաանտարբեր ազգն ենք ու ամենաանտարբեր հասարակությունը։ Հա, ու ես քանի օր է Չարենցի խոսքերը շատ է շրջանառվում Ադանայի ջարդերի և Ստամբուլում տժացող հայերի մասին։ Իդեպ գոնե արդարացում կա էլի, մի փոքր 0.001%, այդ այն ժամանակ միայն մամուլով են մարդիկ տեղեկացվել, թե ինչ է կատարվում առասարակ, շատերն էլ անգրագետ են եղել, կարծեմ ռադիո էլ չի եղել, բա հիմա ուղիղ հեռարձակմամբ տեսնում ենք, թե ոնց են կոտորում մարդկանց, Ստեփանակերտում ոնց են այրվում ինչ-որ տներ, ոնց են ասկերանից գաղթի ճամփան բռնել Արցախի հայերը, ոնց են օդանավակայանում հավաքվել հազարավոր արցախցիներ ու աղերսում ռուս խաղապաներին, որ իրենց կյանքը փրկեն։ Բա դա էլ տեսնելուց հետո էլի անտարբեր։ Բարև, գիտեք, ասեմ կոտրված եմ, դա ոչինչ չասելուն հավասար է, ասեմ հիասթափված եմ, դա ոչինչ չասելուն հավասարազոր է, հիասթափված եմ, ամաչում եմ ու չգիտեմ սենց էլ ոնց կարելի է ապրել ու ներկայանալ հայ, կոնկրետ կոտորածա, կոնկրետ ինֆորմացիա կա, որ մտնում են տներ և մորթում են ընտանիքներ, մարդիկ աղերսում են, օգնություն են աղերսում, լիքը մարդկանց մոտ թքած վիճակա, թքած, նու պարզա չէ, որ ոչ մի բան չի փոխվելու, պարզա չէ, որ տարիներ շարունակ մեծացել են մարդիկ, ովքեր դաստիարակվել են ուրիշ արժեքներով, ու հանկարծ այսօր որևէ բան չի փոխվելու, անգամ այս դժոխային իրավիճակը որևէ մարդու մեջ, եթե չկա հայրենասիրական նկարտում և գիտակցում, որևէ բան չի փոխելու, որտեղ նա թքած ունի, ցավը նրանում է, որ այդ մարդիկ շատ են, ու այդ մարդիկ եղանակ են ստեղծում, հասկանում եք, ուղիղ 3 օր առաջ մարդիկ շրջաններից եկել էին, որպեսի սատարեին Տիգրան Ավինյան, ինչ գիտեմ, թե ինչու էին եկել շրջաններից, էլի անատամ փնթի փարչակներ, հասկանում եք, 3 օր առաջ, հասկանում եք, որ ուղիղ այսօր ցերեկը տոմսարկղ կետ էյեմը դեռ չէր չեղարկել Snoop Dogg-ի համերգը, ու նաև ասում էին, որ after party է լինել, ու եկեք մասնակցեք, այդ after party-ից հավաքված գումար ուղելու են Արցախ դեպի որպես օգնություն, այսինքն այնտեղ մորթում են, սպանդ է կատարվում, տնավեր ու բնավեր մարդիկ չգիտեն ինչ անեն, այստեղ after party և չոր կտեր, վերջապես չեղարկվեց, ամաչեցին կառավարության անդամները, որտեվ իրանց կազմակերպած համերգն չէ, այդ հայտարակ համերգը, չեղարկեցին, ժողովուրդ թեմաները այնքան շատ է, որ ուղեղս երրում է ու չգիտեմ որ մեկից խոսեմ, այսօր
հրապարակում ու այդ կենտրոնական փողոցներում բազմաթիվ անգամներ ինձ մոտեցան երիտասարդ, հիմնականում աղջիկներ էին գալիս, 4-5 երբեմն մի քիչ ավելի շուտ, շատ խմբերով մոտերում էին ինձ, ճանաչում էին ու ասում էին շնորհակալություն, շնորհակալ ենք ձեզ. Գետինը բացվում էր ու ես մտնում էի այդ գետնի մեջ, ուզում էի հասկանալ ինչու են իրանք ինչ շնորհակալ, իրանք ասում են շնորհակալ ենք, որովհետև մենք Հադրութից ենք, ես մեկ ասում եմ, չգիտեմ Ղարաբաղի, ես ինչ քաղաքից, ես ինչ գյուղից, ես ինչ շրջանից, մենք շնորհակալ ենք, որ դուք այստեղ եք. Ասում էի ժողովուրդ, ես եմ շնորհակալ, որ դուք ուժ ունեք, ձեր հարազատները այնտեղ են ու դուք եկել եք այստեղ, դուք ինչի եք ինչ շնորհակալ, դուք հասկանում եք մենք ուր ենք հասել, մենք ուր ենք հասել. Ջահել ուսանողներ, սիրուն, վտիտ, նիհար, դժբախտ դեմքերով եկել են շնորհակալությունն ասում, ասում շնորհակալություն, որ եկել եք, որովհետև այսօր ասում բազմաթիվ առիթներ են եղել, երբ մեզ լարել են, ասել են գնացեք ձեր Արցախը, գնացեք այնտեղ պայքարեք, ասում ենք մենք չգիտենք թե ուր գնանք. Ախր ասեմ, որ ամաչում եմ այդ ոչինչ չասելուն համարժեքը, որտեղից այսքան չարություն, որտեղից սենց չար, ես չգիտեմ, սենց չար երբ դարձանք, ախր տենց չենք եղել։ Նոր հիշեցի տատուս պատմածը, պատերազմից հետո 45 թվին Երևան են բերել լիքը գերմանացի գերիներ ու նրանք շինարարություն են իրականացրել, լիքը շենքեր կա, որ մինչև հիմա կանգուն են, ու ասում հաց էինք տալիս 45-46 թվականին, էլի հացի խնդիր կարելի, այնպես չի, որ սով չէր, բայց ասում մեր բաժին հացից այդ գերմանացի երիտասարդ գերիներին տանում էինք, հաց էինք տալիս։ Պատերազմը նոր էր վերջացել, գերմանացիներից ավելի դաժան երևի մեկ էլ թուրքերն են եղել 15 թվականին, գյուղեր են վառել, 350-400 հազար հայեր են զոհվել, բայց մարդիկ բարի են եղել Երևանում։ Այսօր արցախցիներին ատում են Երևանում, ես ինչ ա կատարվում։ Լոսում գիտեմ, որ ինչ-որ բաներ ա տեղի ունենում, ինչ-որ ցույցեր, բողոքի ակցիաներ, շատ լավ ա, բայց եկեք չմոռանանք, որ Սփյուռքն էլ առաջվանը չի էլ, ու այն ակտիվությունն, ուրախությունը համընդհանուր, որ կար մերժիր Սերժին հանրահավաքների ժամանակ, Լոսի ու ուրիշ համայնքների, այսօր դրա կեսը չկա, պառակտվել է նաև Սփյուռքը, և դրա գործում մեծագույն ավանդ ունի Դավաճան Ստահակը, որովհետև ինքը եկավ ու առաջին օրը հենց ասեց, որ Սփյուռքում իրան էլ մեդիումներ պետք չեն, իսկ մեդիումները դրանք կուսակցություններն էին, եկեղեցիներն էին, հասարակական և մշակութային կազմակերպություններն էին, հայրենակցական միություններն էին, դրանք ևս պառակտեց մասամբ, ու այո, այսօր Սփյուռքը ևս էլ առաջվանը չի։ Մեկ էլ մի կոչ էլի, մի բան էլ ասեմ, իմ ծանոթ բարեկամ ընկեր հայտիներին, հիմնականում ճանաչում եմ ձեզ, դուք էլ ինձ եք ճանաչում, մոտիկից կամ հեռակա, Երեխիկ ջան, մեռնեմ ձեր սրտին, կամ լրեք, ոնց որ լրել եք, ուղղակի լրեք, կամ այդ դիժուռնի, ուզում ենց այդ բառն օգտագործեմ, հերթապա, դիժուռնի պոստերն ու ստորիները մի արեք, մանամանտ լատինա տարանքներ են, ձե հետևորդների շրջանում ախր 2.5 հատ օտար ազգի մարդ չկա, ում համար եք դա անում, եթե բա ունեք ասելու, ասենց հելեք ասեք, դուրս եկեք ասեք ձեր խոսքը, դա չէ մնացածը սուտ էլ է։ Մեկ էլ մի բան էլ ասեմ, քանի որ քունս չի տանում, ու դուք հասկանում եք, որ
դնոն հատակը եւ վերջը պետականության նաեւ այնտեղ է, երբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, որը ուրիշ երկրներ են գումարել եւ պահանջել Արցախի հարցով, Ադրբեջանի արտգործնախարարը դուրս է գալիս այդ հեղինակավոր ամբիոնի մոտ եւ ցիտում է Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքերը ու ասում է ժողովուրդ, ֆրանսիացիներ, գերմանացիներ, մարդիկ, ինչ եք ուզում մեր երկրից, Հայաստանի վարչապետը այսօր ասել է, որ Արցախի հայերի կյանքին վտանգ չի սպասվում եւ չի սպառնում։ Ինչ եք ուզում մեզնից։